Պաշտպանության նախկին նախարար, այժմ Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում կիրականացվի։ Ազգային ժողովը այսօր փակ գաղտնի ռեժիմով ընդունեց Հայաստանի գլխավոր դատախազության այս պահանջով ներկայացրած 3 միջնորդագրերը։ Քվեարկության արդյունքները հայտնեց հաշվի չանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, Քվեատուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 68, դեմ 0. Հաջորդ միջնորդությամբ, գլխավոր դատախազը միջնորդել է ազգային ժողովի պատգամավոր Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին. Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 66-ը. Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մեր խմբակցության 2 պատգամավորներ չունեին գաղտնիության թույլտվություն, որի պատճառով չեն մասնակցել քվեարկությանը։ Քվեաթուփում առկա էր 66 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 66, դեմ 0. Եվ երրորդ միջնորդությամբ, ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել էր ազգային ժողովի պատգամավոր Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեաթուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 68, դեմ 0. Մինչև քվեարկությունը, սակայն, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը պատգամավորներին էր ներկայացրել Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու վերջին, երրորդ միջնորդությունը։ Ըստ այդմ, հիշեցնեմ, Սերյան Մուշեղի Օհանյանը 2008 թվականի ապրիլի 14-ից մինչև 2016 թվականի սեպտեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում, զբաղեցնելով պաշտպանության նախարարի պաշտոնը, խմբային շահերից ելնելով, պաշտոնական դիրքը օգտագործել է ծառայության շահերին հակառակ, չի կատարել ծառայողական պարտականությունները, ինչն էլ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Կատարված առերևույթ հանցավոր գործարքների մասով նախաքննությամբ ձեռք բերված փաստական տվյալներն ու դրանց հիմքով 2 միջնորդությունը գլխավոր դատախազը խորհրդարանին ներկայացրել էր 3 փետրվարի 7-ին։ Դրանցից մեկը քննարկվել էր դռնփակ ռեժիմով, քանզի այդ միջնորդագիրը Աննա Վարդապետյանի տեղեկացմամբ պարունակում էր օրենքով պաշտպանվող գաղտնի տեղեկություններ։ Բայց սա ամենը չէ։ Գլխավոր դատախազը այսօր խորհրդարանին ներկայացրեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանի նկատմամբ ևս հանրային քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ միջնորդությունը։ Այս միջնորդագրի համաձայն էլ Արմեն Չարչյանը, որպես փորձագետ, ընդգրկված լինելով դատաբժշկական փորձաքննության հանձնաժողովի կազմում, Արթուր Սարգսյանի կամ հանրությանն առավելապես հաց բերող մականվամբ հայտնի անձին առաջադրված մեղադրանքների մասով 2017 թվականի փետրվարի 8-ին տվել է դատաբժշկական հանձնաժողովային կրկնակի փորձաքննության ակնհայտ կեղծ եզրակացություն։ Արթուր Սարգսյանի կենդանության օրոք արկա Բեղտերևի հիվանդությունը, ոսկրամկանային համակարգի ախտահարման ծանր պրոգրեսիվ ընթացքով, հենաշարժական ապարատի և նրա կազմի մեջ մտնող օրգանների ֆունկցիայի արտահայտված և կայուն խանգարումով, պրոգրեսիվ ընթացքին բնորոշ շարակցական հյուսվածքի համակարգային աուտոիմուն ախտահարումներով համապատասխանել է կառավարության 2006 թվականի մայիսի 26-ի որոշման պատիժը կրելուն խոչընդոտող ծանր հիվանդությունների ցանկի երկրորդ հավելվածի 37-րդ կետին։ Նախաքննության ընթացքում Արմեն Չարչյանը ցուցմունք է տվել այն մասին, որ Արթուր Սարգսյանի վերաբերյալ ներկայացված բժշկական փաստաթղթերի ուսումնասիրությունից հնարավոր է եղել գալ եզրահանգման, որ վերջինիս մոտ առկա է եղել Բեղտերևի հիվանդություն, որը չի ունեցել ծանր պրոգրեսիվ ընթացք և չի դասվել կառավարության 2006 թվականի որոշման պատիժը կրելուն խոչընդոտող ծանր հիվանդությունների շարքին։ Արթուր Չարչյանը նաև նշել է, որ հանձնաժողովի եզրակացությունը չէր կարող լինել վերջնական և լիարժեք, քանի որ փորձաքննվողը չի ներկայացել փորձաքննության, որի պայմաններում կենթարկվեր կլինիկական զննման լաբորատոր գործիքային հետազոտությունների։ Փորձաքննության ժամանակ գործող քրեական դատավարության օրենսգրքի 85-րդ հոդվածի 4-րդ մասի 3-րդ կետի համաձայն փորձագետը պարտավոր է հրաժարվել փորձաքննություն կատարելուց, եթե առաջադրված հարցերը դուրս են գալիս իր հատուկ գիտելիքների շրջանակից կամ ներկայացված նյութերը բավարար չեն այդ հարցերին պատասխանելու համար, այդ մասին կազմելով եզրակացություն։ Նույն օրենսգրքի 250-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն, եթե
ներկացված նյութերը անբավարար են կամ հարցի լուծումը դուրս է փորձագետի հատուկ գիտելիքների սահմաններից, փորձագետի եզրակացությունը պետք է բովանդակի առաջադրված բոլոր կամ որոշ հարցերին պատասխանելու անհնարինության մասին հիմնավորում։ Այս միջնորդագրի վերաբերյալ էլ պատգամավորների հարցադրումները վերաբերում էին Չարչյանի կողմից տրված եզրակացության մանրամասներին, ինչպես նաև գործի հնարավոր պատվիրատուներին։ Այս միջնորդագիրը բավարարել չբավարարելու մասով քվեարկությունը տեղի կունենա վաղը փետրվարի 9-ին, կրկին փակ գաղտնի ռեժիմով։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։